եմ մեր զորակցությունը հայտնել պարոն Ծառուկյանին, իր ընտանիքին, իր տիկնոջ, իր մոր եւ զաւակներին։ Միևնույն ժամանակ մենք ունենք որպես Euro Motors պարտներներ Princess Cars Abu Dhabi-ում, իրենք էլ նույնպես աջակցում են պարոն Ծառուկյանի, զորակցում են պարոն Ծառուկյանի եւ պատրաստ են տեղական մարմինների եւ իրավական եւ միջազգային ատյանների այս հարցը հետապնդել մինչեւ վերջ։ Հիմա անդրադառնամ ձեր տված հարցին։ Ուրեմն երկուշաբթի օր անակնկալ ժամը 8-ին լուր ենք ստանում, որ այստեղ եկել են եւ ինչ որ քննչական գործողություններ են գնում։ Գալիս ենք այստեղ մի քանի հոգով, մասնակցում ենք ընդհանուր գործողություններին։ Մեր մոտից վերցնում են 3 սերվերներ, 19 կոմպյուտերներ, լապտոպ եւ աշխատակիցների, բոլոր աշխատակիցների անձնական մոբայլները։ Եւ անշուշտ իմ անձնական մոբայլս, ոչ աշխատանքային, որու մեջ երկու համար կա եւ առգրավում են։ Ոչ մեկ պատճառ։ Euro Motors-ը ես կարամ որպես տնօրեն, 10 տարվա տնօրեն ձեզ վստահեցնել, որ Հայաստանում իր ծավալի մեջ ամենաթափանցիկ եւ արդար կազմակերպություններից մեկն է, որ ներկայ